Քիչ հետո կբարձաբանեմ, նորմալ է, իրենց աշխատանքն են կատարում, քիչ հետո կքննարկենք, կհասկանանք, որտեղ կարող են կանգնել։ Պարոն Ալեքսանյան, ՀԵՑ-ը զրկվեց լիցենզիայից, ձեզ համար սպասելի կանխատեսելի սցենար էր։ Հաշվի առնելով այս իշխանությունների գործողությունները, հաշվարկները դրան էլ տանում էին։ Ավելի մանրամասն այսօրվա ուղիղ եթերին չեմ հասցրել հետևեմ իհարկե, ավելի մանրամասն միգուցե Դավիթը շուտով այստեղ կլինի եւ ավելի մանրամասն կներկայացնի, բայց թե այս ամեն ինչը ուր էր տանում, բոլորին էլ պարզ էր, բայց շատ հետաքրքիր փաստեր կան, որ այն ճանապարհով, որ իրենք են փորձում տանել եւ ինչպես Դավիթ Ղազինյանն էլ նշեց, որ Հայաստանի Հանրապետությունում որևիցե մեկը չի կարող չգիտեմ, կամ իրեն թույլ տալ կամ առհասարակ չի կարող ներդրում անել կամ վճարել ՀԵՑ-ի համար, այստեղ մի այլ կարևոր հանգամանք էլ կա, որ գործը արբիտրաժում է եւ ոչ մի նորմալ ներդրող արտերկրից իրեն իր ռիսկերը չի կարող ճիշտ գնահատել եւ փորձի Հայաստանում ՀԵՑ-ի հետ կապված ներդրումներ անել։ Ես չեմ կարծում, որ միջազգային որևիցե ներդրող Հայաստանում այս պահին արբիտրաժի դատարանում գտնվող գործով վարույթով ինչ որ մի ներդրում կանի, թե ուր են տանում այս ամեն ինչը, երևի այս պահին չեմ ուզենա մեկնաբանեմ, թե որտեղի ֆինանսներով կփորձեն այս հարցը իրենց կարծիքով լուծել։ Եթե դուք Թուրքիա իրենց այցելության մասին եք ակնարկում, անդրադարձել է Մեսրոպյանը նաև դրան, նշելով, որ իրենք անդամ են եւ 3 հոգի պատվիրակության կազմում այո մեկնել են եւ ընդամենը էներգետիկ ոլորտի հարցեր են քննարկել արևային կայանների վերաբերյալ։ Եկեք չմեկնաբանեմ, այն պարագայում, երբ խորհրդատվության կամ ինչ-որ քննարկման են գնում թուրքերի հետ, ես չեմ ուզի մեկնաբանեմ, որտեվ ամենակիչը լիքը այլ հարմար խորհրդատվության համար զարգացած պետություններ ու մասնագետներ կան, որտեղ որ կարելի է գնալ քննարկումների կամ որևիցե խորհրդատվության։ Այդ մասով էսքան։ Իրավունքի վերաբերյալ էլ անդրադարձել Մեսրոպյանը, նշելով, որ գերակաշահի իրավունքով պետությունը կարող է վերցնել։ Իրավական մասով չեմ կարող մեկնաբանել այս պահին։ Ոչ իրավական, ոչ դե բարոյական մասով հիմա ինչ ասեմ, ժխտեմ այդ բարոյական բառը իրենց գործողությունները մեկնաբանելով, ստեղ ռեպրեսիվ գործողություններ են, ստեղ ոչ մի օրինական ոչ մի բան չկա, 3 օր է ինչ այդ նիստը գնում է եւ կարծում եմ դուք եք հետեւե եւ օրենքի շրջանակներում թե փաստաբանը թե Դավիթ Ղազինյանը ներկայացնելով այն բոլոր փաստերն ու փաստարկներն ու թե իրավական եւ առհասարակ աշխատանքի կազմակերպված ֆորման ինչ առհասարակ աշխատել հետո որևիցե բան չեն կարողանում ասել հստակ լիցենզիայից զրկել են գալուց քիչ առաջ տեղեկացա կսպասենք կծանոթանամ նյութերին, եթե հավելյալ բան ունենամ ասելու, անպայման կասեմ։ Եվ անդրադառնալով այսօրվա դատական գործին, այլընտրանքային խափանման միջոց կիրառելու միջնորդություն են ներկայացնում, փաստաբանները, ինչ է կարծում դատարանն այս անգամ ինչպիսի որոշում կիրականացնի իրավական, թե ինչպես դուք եւ ձեր թիմակիցներն եք մշտապես ասում, քաղաքական հրահանգով կառաջնորդվի։ Ազգային բարերար մեր ձևով շարժման առաջնորդ Սամվել Կարապետյան արդեն 150 օրից ավել է, ինչ գտնվում է ապօրինի կալանքի տակ։ Այդ ապօրինությունները շարունակվում են, այդ SMS-ներով ու Facebook-յան ստատուսներով արդարադատությունը դեռ Հայաստանի Հանրապետությունում շարունակվում է եւ այսօր հերթական նիստն է, ես էլ եկել եմ այստեղ իմ աջակցությունը հայտնելու Սամվել Կարապետյանին, սկսել են արդեն առավոտյան ժամը 10-ից նիստը, տեսնենք ինչ կունենանք այսօր։ Պարոն Ալեքսանյան, հաշվի առնելով հանգամանքը, որ խոշոր հաշվով իշխանությունները կարծեք հասան իրենց ուզածին, այն է լիցենզիայից զրկում, հնարավոր համարում եք, որ այս հարցում զիջումների կգնան եւ Կարապետյանի խափանման միջոցը այո կարող է դառնալ ինչ որ այլ ընտրանքային միջոց խափանման, ոչ կալանք։
Զիջում բառը ինձ թվում է տեղին չէ, զիջումների գնալ, ինչի զիջումների գնալ չեմ կարող ասել, դե ամենայն դեպս ինչը վերաբերվում է իրավական մասով, ես վերջերս էլ խոսեցի դրա մասին, ի սկզբանե այս ամբողջ գործ ընթացնում այս ամբողջ գործը ջուր ծեծոցի է եւ ոչ մի իրավական հիմք չունի, ոչ մի իրավաբանական ոչ մի բանի հետ կապ չունեցող գործ է եւ այդ իսկ պատճառով որովհետեւ իրավաբան երբ իր կարծիքը հայտնում է դրա մասին, ուղղակի դա աբսուրդային գործ է, գնում է, տեսնենք այսօր ինչ կունենանք։